Հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար եւ 2020 թվականի բյուջեի նախագծի քննարկումն ենք սկսում այսօր։ Ես նախ կուզենայի անդրադառնալ Տիկին Թանդիլյան ձեր բացման խոսքին, այն առումով, որ նշեցիք, որ հույս ունենք, որ 2020 թվականի բյուջեի նախագծի նախագիծը կբերենք այնպիսի տեսքի, որ նա արտահայտի կառավարության ծրագրեր, իրականում 2019 թվականի բյուջեի նախագիծն էլ և նրա կատարումն էլ արտահայտում են կառավարության ծրագրերը, և նախորդ տարի մենք այդ խոսակցությունը ունեցել ենք այստեղ այս դահլիճում այս թեմայով, և 2019 թվականի բյուջեի ուղերձում, որպես 2019 թվականի տնտեսական աճի կանխատեսում դրված է 4.9% ցուցանիշը, բայց եթե մենք տեսնենք հունվար-սեպտեմբերի նկատմամբ մեր ունեցած հունվար-սեպտեմբերի մեր տնտեսական ցուցանիշները, կտեսնենք, որ տնտեսական աճի սպասումը, կանխատեսումը այսօր շատ ավելի մեծ է, և դա այն ժամանակ էր այդ խոսակցությունը տեղի ունեցավ, որ մենք առաջնորդվում ենք, ինչպես և կարծում եմ ճիշտ է, առավել պահպանողական սցենարով, մենք քննարկում ենք, բյուջեի հիմքում դնում ենք ոչ թե լավա ամենալավա տեսական կանխատեսումը, այլ որոշակի պահպանողական կանխատեսում ապահովելու համար մակրոտնտեսական կայունությունը, և այդ առումով մեր կառավարությունը նույն խնդիրը մենք լուծել ենք 2018 թվականին, որովհետև բյուջեի նախագծում 4.5% տնտեսական աճի ցուցանիշ էր դրված, բայց փաստացի մենք ապահովեցինք 5.2%, ընդհանուր առմամբ սա, կարծում եմ, ճիշտ մոտեցում է ապահովելու համար առավել կայուն մակրոտնտեսական միջավայրը, և եթե նաև երեք ֆինանսների նախարարի հետ քննարկում էինք այս մոտեցումը, բազմիցս ենք քննարկել այս մոտեցումը, մենք առաջնորդվում ենք հայտնի սկզբունքով «Նադեյся на лучшее, готовься к худшему»: այնպես որ կարծում եմ այս առումով ճիշտ քաղաքականություն են որդեգրված, մանավանդ ասում եմ 2019 թվականի տվյալներով, առաջին 10 ամսվա տվյալներով մենք ունենք 7.1% տնտեսական ակտիվության ցուցանիշ, և չնայած այս դեպքում էլ, չնայած գրեթե ակնհայտ է, որ մենք 7%-ի մոտիկ տնտեսական աճ ենք ունենալու, բայց եթե ուշադրի լինեք, կտեսնեք, որ ֆինանսների նախարարությունը գնահատում է 6.3% տնտեսական աճի հնարավոր ցուցանիշ այս տարի, չնայած կենտրոնական բանկը 6.9% է գնահատում, այսինքն 7+-0.1%, և ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել նաև, որ միջազգային կազմակերպությունները, արժույթի միջազգային հիմնադրամը, համաշխարհային բանկը, ասիական զարգացման բանկը, բոլորը առանց բացառության վերագնահատել են Հայաստանում տնտեսական աճի վերաբերյալ իրենց գնահատականները, և բոլորը բարձացման միտումով, այսինքն նախկինում իրենց արված կանխատեսումները փոխել են պլյուսով, այսինքն հիմա ավելի բարձր տնտեսական աճ են կանխատեսում Հայաստանի համար միջնաժամկետում, քան նախկինում կանխատեսել էին, և ըստ այդմ ուզում եմ ընդգծել, որ առաջի 10 ամսվա ցուցանիշներով մենք ունենք արդյունաբերական արտադրանքի ծավալի 9.7% տնտեսական աճ, շինարարության 4.4% աճ, առևտրի շրջանառության 8.8%, ծառայությունների 15.5%, և ունենք նաև միջին ամսական աշխատավարձի աճ 5.9%-ով, որից 7.6%-ը պետական հատվածում, 4.1%-ը ոչ պետական հատվածում։ Շատ կարևոր ցուցանիշ է արտահանման ծավալները, որովհետև այս տարի արդեն 10 ամսվա տվյալով մենք ունենք 7.9% արտահանման աճ, ընդ որում տարվա սկզբին մենք խնդիրներ ունեինք արտահանման առումով, մենք մինչև 3%-ով կրճատում ունեինք, և այն ժամանակ մենք վստահ էինք, որ այսպիսի ցուցանիշների հասնելու ենք, հիմա էլ վստահ ենք։ Շատ կարևոր է սպառողական գների ինդեքսի ցուցանիշը, որը գնաճի ցուցանիշը, որը 1.6% է, ընդհանրապես
պետք է ասել, որ տնտեսագետները շատ շատ նեղսրտում են, երբ որ գնաճը բարձր է լինում եւ նույնքան եւ նույնպես սրտնեղում են, երբ որ գնաճը ցածր է լինում։ Դրա համար կարծում եմ, որ 1.6% այն ցուցանիշն է, որը մեր հարգելի տնտեսագետներին որոշակի կոմֆորտ զգալու հնարավորություն կտա, հույս ունեմ ամենայն դեպս։ Այստեղ մենք որոշակի խնդիրներ ունենք գյուղատնտեսության հետ կապված, գյուղատնտեսության ցուցանիշների հետ կապված։ Այս տարի 10-ամսվա տվյալով գյուղատնտեսության համախառն արտադրանքի ծավալը նշում է 95.2%, այսինքն մենք 4.8%-ի չափով նվազում ունենք, բայց ես այստեղ գյուղատնտեսության հետ կապված ուզում եմ 1-2 նրբության մասին խոսել, ավելի ճիշտ մի նրբության մասին խոսել։ Դուք գիտեք, որ Հայաստանում կոնյակի, սպիրտի ներկրման հետ կապված որոշակի խնդիր ենք մենք ունեցել, եւ կոնյակի սպիրտը ներկրվել Հայաստանի Հանրապետությունում երկար տարիներ, որը տեղավորելու համար շատ դեպքերում ցույց են տրվել խաղողի ծավալների, մթերման ծավալների ոչ այնքան հավաստի ցուցանիշներ։ Հիմա այդ մեխանիզմը փակված է եւ խաղողի մթերման ծավալները ավելի ճշգրիտ են արտահայտվում, բայց ես ուզում եմ ասել, որ գյուղատնտեսության հետ կապված մենք լավ լուր նույնպես ունենք 10-ամսվա տվյալներով, նախնական օպերատիվ տվյալներով մենք ունենք գյուղ մթերքի արտանման մոտավորապես 15% աճ, ներողություն, բուսական ծագման գյուղ մթերքի 15% աճ եւ կենդանական ծագման գյուղ մթերքի 3.3% աճ։ Ահա այսպիսին է մոտավորապես մակրո տնտեսական շրջանակը։ Ես ուզում եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում տնտեսությունը շարունակում է ունենալ շատ լավ տրամադրություն, դա շատ կարևոր է։ Ուզում եմ մեր բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ վերջին տարիներին տնտեսագիտության գլոբալ տրենդը այնպիսին է, որոնք մարդկանց տրամադրությունը, տնտեսական վարկը, վարկագիծը համարում են տնտեսագիտական հիմնական գործով։ Այսինքն թվերը, գումարումները, հավասարումները, բանաձևերը իրենց տեղը ոչ ամբողջությամբ իհարկե, բայց որոշակիորեն զիջում են մարդկանց հանրության տրամադրությանը, եւ ես ուզում եմ արձանագրել, որ մեր երկրում տնտեսական բավականին բարձր տրամադրություն կա։ Հիմա ուզում եմ անդրադառնալ բյուջեի եկամուտների եւ ծախսերի որոշ ցուցանիշների։ 2020 թվականին պլանավորված է 1.602 տրիլիոն եկամուտներ, եւ ուզում եմ արձանագրել, որ 2018 թվականի բյուջետային եկամուտների համեմատ մենք ունենք 27.4% աճ։ Սա շատ կարևոր է, ինչու 18 թվականին, որովհետեւ հեղափոխության համատեքստում ես ինքս բյուջեի աճի կոնկրետ ցուցանիշներ եմ, խնդիրներ եմ դրել։ Իհարկե 10-րդ թականներով ամբողջական չի համընկնում այս, բայց նաև այս տարվա փորձը հաշվի առնելով ես հույս ունեմ, որ փաստացի կատարման առումով մենք շատ ավելի լուրջ ցուցանիշներ կարձանագրենք։ Ծախսերի առումով ճշգրիտ արդեն համընկնում է այն պատկերացումներին, որոնց մասին ես խոսել եմ հեղափոխությունից առաջ եւ հեղափոխության ընթացքում, ծախսերի աճը 29.9%, այսինքն 30%-անոց աճ ունենք բյուջեում։ Շատ կարևոր է արձանագրել 18 թվականի համեմատությամբ, թե մարդկային կապիտալու ներդրումների ինչպիսի աճ ունենք։ Ես գիտեք, անկեղծ ասած, այս թվերը տպավորիչ, ասելով շատ մեղ կգնահատենք, որովհետև առողջապահության ոլորտում 18 թվի համեմատ ունենք 33% աճ բյուջետային հատկացումների, կրթության, գիտության, մշակույթի, սպորտի բնագավառում ունենք 41% աճ, աշխատանքի եւ սոցիալական հարցերի բնագավառում ունենք 21% աճ։ Նաեւ ուզում եմ արձանագրել հետեւյալը, որ վերջերս շատ քննարկումներ են տեղի ունենում պաշտպանական ծախսերի հետ կապված, ուզում եմ արձանագրել, որ 18 թվականի համեմատ 20 թվականին պլանավորել ենք 25.3% ավելացում բյուջետային հատկացումների։
ռազմական ծախսերի հետ կապված ուզում եմ արձանագրել, որ մենք ունենք օրենսդրական որոշակի կարգավորում եւ ռազմական ծախսերը մեր կարգավորումներով չպետք է գերազանցեն համախառն ներքին արդյունքի 4%-ը եւ մենք պետք է մնանք այս շրջանակներում, բայց նաեւ շատ կարեւոր է արձանագրել, որ մենք ռազմական ծախսերի ոլորտում 2020 թվականին ունենք ծախսեր, որոնք մի փոքր այլ տրամաբանությամբ են արվելու։ Նախկինում ես այդ թեմայի վերաբերյալ հայտարարություններ արել եմ եւ ես հույս ունեմ, որ նաեւ վերջին շրջանի փոփոխությունների արդյունքում մենք կոռուպցիայի դեմ պայքարի ծավալները եւ շոշափելի արդյունքները կմեծացնենք եւ այդ արդյունքները կուղվեն նաև Հայաստանի պաշտպանության եւ պաշտպանվածության մակարդակի բարձրացմանը։ Շատ կարեւոր է արձանագրել, որ մենք նաև որոշակի տնտեսական ակտիվություն եւ սոցիալական վիճակի փոփոխություն ենք ակնկալում հարկային օրենսգրքի փոփոխությունների արդյունքում։ Դուք գիտեք, որ 2020 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ են մտնում հարկային օրենսգրքում կատարված փոփոխությունները իրենց ամբողջ ծավալով, եւ սոցիալական մասով կարեւոր է արձանագրել, որ մոտավոր հաշվարկով շուրջ 200 000 քաղաքացու աշխատավարձ բարձրանալու է հարկային օրենսգրքի փոփոխության արդյունքում, այսինքն դա նոմինալ չի լինելու աշխատավարձերի բարձրացում, այլ քանի որ մենք հարկային օրենսգրքում եկամտահարկի համատարդ դրույքաչափ ենք սահմանել, ըստ էության մոտավորապես 200 000 քաղաքացիների աշխատավարձը փաստացի տնօրինվող գումարի ծավալը կավելանա օրենսգրքի փոփոխությունների բերումով։ Բացի այդ, մենք ունենանք կենսաթոշակների միջին չափի բարձրացում 10%-ով 2020 թվականի հուլիսի 1-ից երեխայի ծննդյան միանվագ նպաստի չափի ավելացում կունենանք, սահմանելով 300 000 դրամ գործող առաջին եւ երկրորդ երեխաների համար, այս պահին սահմանված է 50 000 եւ 150 000 դրամ, բայց դրանք այդ թվերը կավելանան։ Մենք մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի չափի ավելացում կունենանք 25.5 000 դրամ գործող 18 000 դրամի փոխարեն ծնելիության աճի խթանման ուղված ծրագրեր կիրականացվեն, կավելանա, այսինքն ավելացել է արդեն ուսուցիչների աշխատավարձը, դա բնականաբար կշարունակվի նաև 2020 թվականին, այսինքն այդ ավելացումը ուժի մեջ կշարունակի մնալ 10%, ուժային կառույցների աշխատողների միջին աշխատավարձի 10% բարձրացում, արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության աշխատողների միջին աշխատավարձի բարձրացում 30%-ով, անտառապահների եւ անտառապետերի աշխատավարձերի բարձրացում 20 000 դրամով։ Դուք գիտեք, որ մենք նաեւ աղետի գոտու վերաբերյալ մեր քաղաքականությունը փոխեցինք որոշակիորեն եւ 2020 թվականին մենք 3 միլիարդ դրամ ենք հատկացրել, որպեսզի լուծենք աղետի գոտու այն բնակիչների բնակարանային խնդիրները, որոնց նկատմամբ պետության ունեցած պարտավորությունները դեյուրե արձանագրված են, եւ մենք հիմա մի քանի մոդելներ քննարկում ենք եւ այդ մոդելների մի մասը այս տարի արդեն կփորձարկվի։ Ընդհանուր առմամբ էլի ուզում եմ ընդգծել, որ բյուջեի նախագծում տնտեսական աճի ցուցանիշների հետ կապված դուք կտեսնեք որոշակի պահպանողական մոտեցում, որը մեր քաղաքական եւ տնտեսական ամբիցիաների ֆոնին կարող են թվալ եւ ոչ թե թվալ, այլ իրականում մի փոքր ավելի ցածր են, բայց 2000 այս տարի մեր ընդունված միջնաժամկետ ծախսերի ծրագրում մենք արձանագրել ենք, որ մեր քաղաքական խնդիրն է արձանագրել եւ անցում կատարել բարձր տնտեսական աճի մոդելին, եւ այդ մոդելը ըստ էության արձանագրված է 2020-2022 թվականի ժամանակահատվածում, եւ մենք հույս ունենք այդ հատվածում հասնել 7-8 համապատասխանաբար եւ 9% տնտեսական աճերի, եւ անկեղծ ասած, սա ես համարում եմ իրատեսական, նաեւ հաշվի առնելով այն տրամադրությունները,
որ մենք ունենք այսօր մեր տնտեսության մեջ։ Եթե անկեղծ ասեմ, ես համարում եմ, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում տնտեսական հեղափոխությունը թափ է հավաքում, այն իրողություն է եւ այն ծավալները եւ այդ հեղափոխությունը կարելի է տեսնել հիմա արդեն նաեւ անզեն աչքով Հայաստանի Հանրապետությունում հսկայական ներդրումներ են կատարվում։ Իհարկե մեր ամենամեծ պրոբլեմը կապիտալ ծախսերի իրականացումն է այն ծավալներով, որ մենք նախատեսել ենք, բայց նաև ուզում եմ արձանագրել, որ չնայած մենք որոշակիորեն կապիտալ ծախսերը թերակատարում ենք, նախորդ տարվա համեմատ մենք ունենք էական և շոշափելի կապիտալ, արդեն իսկ փաստացի կապիտալ ծախսերի ծավալի որոշակի աճ։ Եվ ես ուզում եմ արձանագրել, թե կապիտալ ծախսերի թերակատարում ինչ հետ է կապված։ Առաջինը արդեն ասել եմ մի քանի անգամ, կոռուպցիայի դեմ պայքարի։ Այսօր եթե նախկինում ենթադրաբար այսպես կոչված ատկատները համընդհանուր ընդունված իրողություն էր, այսօր այդ իրողություն, դա իրողություն համարել չի կարելի, ես չեմ կարող բացառել, որ այդպիսի երևույթներ կլինեն, բայց այդպիսի երևույթների մեջ ներգրավված պաշտոնյաները պետք է վստահ լինեն մի բանում, որ այսօր վաղը մի շաբաթ, մի ամսից որևէ պահի իրենց հետևից գալու են, որևէ մեկը հանկարծ չկասկածի, որ կարող է խուսափել այսպիսի պատասխանատվությունից։ Եվ երկրորդը, երկարաժամկետ և միջնաժամկետ առումով, կապիտալ ծախսերի առումով ես տեսնում եմ այսպիսի խնդիր. Մենք որոշակի մեր երկրում ստանդարտները բարձրացնելու խնդիր ունենք, որտեղ օրինակ տեսեք, ինչքան էլ տարօրինակ թվա, այսօր ճանապարհաշինության հետ կապված հանրությունը նաև սոցիալական ցանցերում ամենուր բնականաբար շատ մեծ գոհունակություն են հայտնում, բայց ես ուզում եմ արձանագրել, որ ճանապարհաշինության այն ստանդարտը, որ այսօր հաստատված է Հայաստանի Հանրապետությունում, այդ ստանդարտից և այդ որակից ես ինքս գոհ չեմ, չնայած ի տարբերություն նախկինի, հիմա մենք ճանապարհաշինության որակի անհամեմատ հսկայական փոփոխություն ունենք, բայց այդ ստանդարտին մենք չենք կարող համաձայնվել և մենք պետք է ստանդարտները բարձրացնենք։ Խոսքը վերաբերում է հարթության ստանդարտին և այլն, և այսպես շարունակ։ Եվ մնացած բոլոր ոլորտներում, ընդհանրապես մենք բոլոր ոլորտներում մենք մեր երկրի ստանդարտները պետք է բարձրացնենք, մենք ինքներս մեր աշխատանքի ստանդարտները պետք է բարձրացնենք, մենք պետք է բարձրացնենք կառավարության աշխատանքի որակի ստանդարտները, ազգային ժողովի աշխատանքի որակի ստանդարտները, տեղական ինքնակառավարման, ոստիկանության, իրավապահ համակարգի, քնչական մարմինների և այլն, և այդպես շարունակ։ Եվ այս ճանապարհին մենք հետևողականորեն գնալու ենք առաջ։ Իհարկե այդ ընթացքում կլինեն երևույթներ, որոնք գուցե առաջին հայացքից իրենց մոտիվացիոն և արդյունավետության հեռանկարի առումով այդքան էլ հասկանալի չեն լինի կամ անսովոր կլինեն, բայց ես կարծում եմ, որ ժամանակի ընթացքում այդ փոփոխությունները իրենց կարդարացնեն, մենք պետք է պետական ազնիվ ծառայության վարկանիշը բարձրացնենք։ Իհարկե դա մենք չենք կարող անել մի գործողությամբ և մի անգամից, բայց այս պրոցեսը մենք պետք է շարունակենք, և այն բարեփոխումները, որ մենք հիմա անում ենք սոցիալական ապահովության ոլորտում, կրթության ոլորտում, առողջապահության ոլորտում, դրանք և մնացած բոլոր ոլորտում, դրանք շատ կարևոր են։ Հարգելի գործընկերներ, թույլ տվեք ասել, որ հիմա ես Հայաստանի տնտեսության զարգացման և ապագայի վերաբերյալ, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, լավատես եմ և վստահ եմ առավել, քան երբևէ։ Հայաստանի Հանրապետության տնտեսությունը շատ լավ թափ է հավաքել և մեր բոլորիս խնդիրն է ամեն ինչ անել, որպեսզի ոչ միայն այդ թափը չկոտրվի, այլև հնդացս արագանա և մենք հասնենք այնպիսի ցուցանիշների, որ Հայաստանում սոցիալ-տնտեսական բարեփոխումները, սոցիալ-տնտեսական փոփոխությունները ընթանան ավելի արագ, ավելի արդյունավետ և Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների համար լինեն ավելի տեսանելի։ Շնորհակալ։
Շնորհակալ եմ ձեզ, հաջող քննարկումներ եմ մաղթում, ձեր թույլտվությամբ ես ձեզ մենակ կթողնեմ, շնորհակալություն։